Սիրելի բարեկամներ, սիրով ողջունում եմ բոլորիդ Բաղարամյան 26-ում արդեն ավանդական դարձած այս տոնական ընդունելությանը։ Սրտան շնորհավորում եմ ձեզ գալիք նոր տարվա և սուրցընդյան տոների կապակցությամբ։ Անկախության տարիներին մեր լրատվական դաշտը հեղափոխական փոփոխություններով է անցել։ Նախորդ 2.5 տասնամյակում մենք կարողացել ենք ձևավորել դինամիկ հասարակություն, հանրային կառույցներ և յուրօրինակ ազատ լրագրություն, որևէ կասկած չունեմ, որ հասուն և կայացած ժողովրդավարական համակարգ կառուցելու ճանապարհին անկախ և անկաշկանդ լրագրողը պետք է լինի մեր հասարակության ամենատես աչքը։ Անցնող տարին լի էր ներքին և արտաքին կարևորագույն քաղաքական, տնտեսական և մշակութային իրադարձություններով, որոնք եղել են ձեր լուսարձակների կենտրոնում։ Դուք դրանք բազմակողմանիորեն լուսաբանել եք և անհրաժեշտ տեղեկատվությունը հասցրել հասարակության, քաղաքական կուսակցությունների և իշխանությունների ուշադրությանը։ 2017 թվականի կարևոր համապետական իրադարձությունն իհարկե ապրիլի 2-ին կայացած ազգային ժողովի ընտրություններն էին։ Այժմ հետադարձ Հայաստան նետելով կարող ենք վստահաբար արձանագրել, որ այդ ընտրություններն անցան կառուցողական և համերաշխ մթնոլորտում։ Ընտրություններն արժանացան մեր հանրության և միջազգային մասնագիտացված դիրտորսական կազմակերպությունների դրական գնահատականին, արդար մրցապայքարում գծագրելով հաջորդ 5 տարիների մեր քաղաքական խճապատկերը։ Այդ արդյունքն արձանագրելու գործում մեծ է եղել նաև Հայաստանի լրատվական դաշտի ներդրումը։ Այն ճանաչվել է միջազգային դիտորդական կազմակերպությունների կողմից և ես շնորհակալ եմ ձեր կատարած աշխատանքի համար։ Անշուշտ եղել են նաև դժվարություններ, անհարթություններ, թյուրումբռնումներ։ Անվրդով ընտրական գործընթաց աշխարի որևէ երկրում գոյություն չունի, քանի որ մրցապայքարում շիկանում են կրքերը, լարվում են նյարդերը։ Հիրավի երևի ամենադժվար բանը պարտվելն է, բոլորը չէ, որ կարողանում են դրա հետ համակերպել։ Հարգելի լրագրողներ, խորապես համոզված եմ, չկան անհաղթահարելի խնդիրներ։ Կարևորում եմ բոլոր կողմերի և դերակատարների անկեղծ պատրաստակամությունն արկախնդիրները բաց քննարկելու և դրանց համար լուծում գտնելու հարցում։ Դա հասունության մի յուրատեսակ քննություն է, որը վստահ է մեր հասարակությունը պատվով է հանձնում։ Վստահ եմ, որ բարեփոխված սահմանադրությամբ ձևավորվող խորհրդարանական հանրապետության պայմաններում ձեր իշխանությունը մեր կյանքում շատ ավելի ընդարձակ դերակատարում է ունենալու և դուք պատրաստ եք այն ստանձնելու։ Անցնող տարում դուք ակտիվորեն լուսաբանեցիք Հայաստան Սփյուռք համահայկական 6-րդ համաժողովի աշխատանքները։ Դրանով հնարավորություն ստեղծվեց այդ համաժողովին 10 միլիոն հայերի վիրտուալ մասնակցության համար։ Զանգվածային լրատվության միջոցների դերը և նշանակությունը քննարկելիս պետք է մշտապես հիշենք, որ ևս 7 միլիոն հայ ապրում է մայր Հայաստանից դուրս։ Կոչ եմ անում գալիք տարիներին աշխուժացնել Սփյուռքի համայնքներում գործող լրատվամիջոցների հետ կապերը։ 2040 թվականին 4 միլիոնանոց Հայաստան ունենալու իմ տեսլականի և ապագա այլ ծրագրերի մշակման և իրականացման ընթացքում իհարկե ակնկալում եմ ձեր ավելի ակտիվ ներգրավվածությունը։ Ցանկանայի նաև, որ այնպիսի թեմաներ, ինչպիսիք են Հայաստանի մասնակցությունը ինտեգրացիոն գործընթացներին, տեղական ինքնակառավարման մարմինների աշխատանքը, համայնքների խոշորացման գործընթացը կամ տնտեսական աշխուժացումը ավելի մեծ ուշադրության և խորքային գնահատականների արժանանային ձեր կողմից։ Այս ցանկը անշուշտ ամբողջական չէ։ Ես իսկապես ուրախ կլինեմ, եթե դուք հարստացնեք այն իմ ուշադրությունից վրիպած թեմաներով։ Սիրելի բարեկամներ, հրաժեշտ ենք տալիս 2017 թվականին։ Կրկին շնորհավորում եմ ձեզ, ձեր բոլոր գործընկերներին, հարազատներին և բարեկամներին։ Ուզում եմ, որպեսզի ամանորի և սուրբ ծննդյան
տոների ընթացքում դուք լիաթոք հանգստանաք, ուրախանաք, դրանով իսկ հաճույք պատճառելով նաև ձեր բարեկամներին ու հարազատներին։ Թող գալիք 2018 թվականին հաջողությունը, երջանկությունը և խաղաղությունը միշտ ուղեկից լինեն ձեզ և ձեր ընտանիքներին։ Ինչքան հաշտ լնենք ինքներս մեզ հետ, հավատացեք, այնքան բարձր է լինելու մեր աշխատանքի օգտակար գործողության գործակիցը։ Շնորհակալ եմ։